Թանգարան բաց երկնքի տակ, վարդագույն քաղաք, Հռոմից էլ հին մայրաքաղաքը, ինչպես ասես բնութագրել են Երևանը, երկեր ձոնել ու պատմություններ գրել։ Հեռուստաշտարակի նկարահանման համար թույլատրելի ամենաբարձր կետից Երևանը մի տեսակ ավելի գեղեցիկ է երևում։ Համայն հայության մայրաքաղաքի երկու թաղամասերի մասին այս շաբաթ պատմելու ենք հայ ու հայաստանի բանաձևով։ Տարվա ցանկացած եղանակին մեզ ու հյուրերին գրկաբաց դիմավորող համայն հայության մայրաքաղաքը իր հազարամյակների պատմությամբ աշխարհի հնագույն քաղաքներից մեկն է, հասցրել է ունենալ Էրեբունի, Էրիվան և Երևան անվանումները։ Հայաստանի պատմության մեջ 14-րդ մայրաքաղաքն է, սկսած 1918 թվականից։ Երևանի կարևորությունը տարբեր ոլորտներում է ակնհայտ։ Հանրապետության կարևորագույն տրանսպորտային հանգույցն է, ինչպես նաև քաղաքական, տնտեսական, մշակութային և գիտական կենտրոնը։ Ունի երկու օդանավակայան, 1981 թվականից էլ գործում է մետրոպոլիտենը, իսկ Երևանյան դեմքը սկսել է ստանալ 1924 թվականից, կառուցապատվելով ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի գլխավոր հատակագծով։ Յուրաքանչյուր քաղաքի գույն ու համեն հաղորդում հին թաղամասերը, Երևանում դրանք քիչ չէին, բայց նոր ժամանակները բերում են նոր մտածելակերպի մարդկանց ու ժամանակի անխոս վկաներն իրար հետևից անհետանում են։ Հիմա Երևանում հին թաղամաս գրեթե չկա, բայց Գողտրիկ թվում է թե մոռացված մի անկյուն, որն իրականում դեռ խորհրդային տարիներին պետք է ձևափոխվեր, արդեն մի քանի դար է, մնում է նույնը։ Երևանի սրտում առանձին թերակղզու նման 17-րդ դարից պահպանված նեղլիկ փողոցներով և ուսուսի հենված տներով ծածուկ ապրում է Կոնդը։ Բարի գալուստ Կոնդ, Երևանի ամենահին ու ամենափոքր թաղամասերից մեկը, որն ունի նաև ամենամեծ պատմությունն ու ավանդույթները։ Այստեղ վերջին գուցե հարյուրամյակների ընթացքում առանձնապես շատ բան չի փոխվել։ Շենքերը գրեթե նույնն են, բնակիչները վստահ էին, որ թաղամասը շուտով պիտի վերակառուցեն, բայց դեռ ոչինչ էլ չի փոխվել այստեղ։ Կոնդ նույն է թե թափաբաշ, նշանակում է երկայնաձիգ բլուր։ Անվանումն առաջացել է պարսից տիրապետության ժամանակ։ Թաղամասի կառուցվածքը գրեթե անփոփոխ ժամանակակիցներին հասել է 18-րդ դարից, միայն թե վարչականորեն փոքրացել է։ Մինչև թաղամասի նեղլիկ փողոցներով շրջելը, հետաքրքրասերներին ճանապարհը տանում է Կոնդի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցի։ Միջնադարյան եկեղեցին խոնարհվել է 1679 թվականին Երևանի մեծ երկրաշարժի պատճառով։ 1710 թվականին, սակայն, մեծահարուստ Մելիք Աղամալյանն այն վերականգնել է և դարձրել աղամալյանների տոհմական աղոթատեղին։ Երկրաշարժից հետո, ուրեմն, եռանավ այդ բազիլիկը վերականգնվել է սրբատաշ քարերով։ Սակայն հետագայում խորհրդային շրջանի ժամանակ արդեն Ազգային Վեհապարանը ներկայացում է մի նախագիծ Ռաֆայել Իսրայելյանի կողմից, որպեսզի եկեղեցին ավելի պատշաճ ստանա, գմբեթավոր լինի, սակայն ցավոք սրտի մահացավ ճարտարապետը և 10 տարի հետո իր որդու նախաձեռնությամբ կազմվեց նախագիծ աշխատանքային Բադասար Արզումյանի վաստակավոր ճարտարապետի կողմից
Եվ կառուցվեց եկեղեցին սրբատաշ տուֆով, եւ ներսում աղքին փոփոխություն կատարվեցին նախշեր, բեմարաշի այդ նախշերը ամբողջ երկրաշխմբի համար երկրորդ հարկը կառուցվեց վերևում, մարմարապատվեց ամբողջ հատակը, եկեղեցին արդեն դարձավ որպես գունդի ծխական եկեղեցի։ Նույն ահամալյաններն ունեին երկարկանի շքեղ առանձնատուն, որը ժամանակակիցները ապարանք էին անվանում։ Նախկին դվին հյուրանոցը գտնվում է հենց այդ տանտեղում։ Եղերնից հետո 14-15 թվականից հետո մոտ 700 գաղթականների 2 տարի այս եկեղեցին իր միջոցներով ժողովրդի բարեսիրական գործողությամբ 700 գաղթականների 2 տարի պահել են։ Այսինքն այստեղ եղել է եւ անգելանոց, եղել է որբանոց, բարեգործական ճաշարան, այսինքն մարդիկ, որոնք պատրաստ են եղել եկեղեցին օգնել նման բարեսիրական գործեր կատարելու համար, եւ նաեւ ունեցել են կուսանոց։ Ցավոք սրտի խորհրդային շրջանում այդ ամբողջը վերածվեց, ամբողջ այն թանգագին, ինչ որ կար եկեղեցում, իր անոթները ամբողջ բռնագրավեցին, ձեռագրերը վերածվեցին, այդ որտեղ այդ ձեռագրերի մեջ հաստատ կներ նրա ամբողջ պատմությունը, այն գրիչները, որ այստեղ ծաղկել են նաև ավետարաններ։ Ժամանակի ընթացքում եկեղեցին իր 3 հեկտար տարածքի մեծ մասը կորցրել է, բայց բնակիչների սրտում ոչ մի փոփոխություն չի նշմարվել։ Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին ոչ միայն Կոմդի, այլ նաև Հարակից թաղամասերի բնակիչների սիրելի եկեղեցին է։ 2000 թվականից էլ եկեղեցուն կից գործում է Հովանես Կոզերն մշակութային կենտրոնը, որը հաճախ կազմակերպում է անգլերեն լեզվի և համակարգչային դասընթացներ։ Եկեղեցին իր գործառույթով ժողովող հատկություն ունի, որ ինքը թևերի տակ հավաքում է իր հավատացյալներին։ Եթե գաք մասնակցեք պատարագին, տեսեք ինչքան ժողովուրդ կա, որ հավաքում է եկեղեցում, մանուկից մինչև ծեր։ Եվ մեզ համար շատ ուրախալի է, որ եկեղեցում համարյա շշուկ չկա, կիրթ մարդիկ են, շատ լավ համայնք է։ Կոնդը Երևանի ամենահին թաղամասերից մեկն է, այստեղի յուրաքանչյուր նեղլիկ փողոց ունի իր պատմությունն ու իր հերոսները։ Հիմա շենքերի մի մասը դատարկ է, մյուսները քանդված են, բայց թաղամասը կարծես նոր շունչ է ստանում նոր շենքերով։ Եկեղեցու պատմությունից պակաս հետաքրքիր չէ նաև բուն թաղամասի պատմությունը։ Կոնդում բացի հայերից ժամանակին մահմեդականներ են ապրել։ Ապացույցներ երկար փնտրել պետք չէ, բոլորը գիտեն մսկիթի մասին, որտեղ 1915-ից հետո ապրել ու ապրում են գաղթականներն ու նրանց ժառանգները։ Յոթանասուներեքամյա Կլարա տատիկն առաջին անգամ մսկիթ ոտք դրեց 1963-ին, որպես այստեղ բնակվող 14 ընտանիքներից մեկի հարս։ Գյումրեցի է, սովորում էր տնտեսագիտական տեխնիկումում, միշտ մտածել է, որ տարածքը թանգարան է, հետո արդեն համակերպվեց այն մտքին, որ այն ոչ միայն բնակելի է, այլ նաև իր մշտական բնակության վայրն է լինելու։ Քաղաքապետարանի այդ բնակվարչության պետը եղել է նորից էլի Արմենիա Հայաստանից, մշեցի է եղել։ Կեսարս, որ գնացել է այնումոտ, ճանաչել են իրար, փաթաթել են, պատրել են, բա ասել է, մենք հայկական ոչ մի տեղ չունենք, որ ձեզ տեղադրենք։ Բանում պարսկական մզգիտ կա Կոնդ թաղամասում, ու ազատ է ընդեղ, ու դե այդպես կամած, կամած ժողովուրդը, բոլոր ընդեղից կաղտազները եկել են, լցվել են այստեղ 16 ընտանիք։ Երիտասարդ աղջկա համար նոր քաղաքին ու բնակության անսովոր վայրին հարմարվելը բարդ չէր։ Մզգիթի բակի ծառերն ու ծաղիկներն էլ հենց Կլարա տատի հոգատար ձեռքի շնորհիվ են տարիներ շարունակ ուրախացնում բնակիչներին։ Պատկերացրեք, մենք դե լենական մեջ լավ տներ ենք ունեցել, սեպական բակ ենք ունեցել, ինչ որտեղ համընկավ, ասենք հեշտեր, իջնել, լվացվել, գործանել, աման լվանալ, ճաշեպելու բաները, պարագաները լվանալ, բանջարեղենը բանը, հատակը մաքրել, հայաթը ավելել, բանետ բոլոր բաները մինչև առեսոր լեին մեջ էլ։ Ժամանակի ընթացքում, սակայն, բակում ընտանիքների թիվը պակասել է։ Կլարա տատի ամուսնու եղբայրներն օրինակ տուն են ստացել, բնակիչների մի մասն են պարզապես լքել են տարածքը։ Հիմա միայն 5 ընտանիք է մնացել ու հենց նրանց աչքի առջև է, որ օր-օրի ավելի ու ավելի փլվում են առանց այն էլ խարխուլ մզկիթի պատերը։ Ոյ, շատ գեղեցիկ էր այս մզկիթը, որ կա Մաշտոցի պողոտայի սանանից գեղեցիկ երկուներով, շատ իրա մեծ է, շատ մեծ է, շատ մեծ։
Իրանական կողմի նախաձեռնությամբ մսկիթը վերանորոգելու ու բնակիչների նոր բնակարաններով ապահովելու խոսակցություններ վաղուց կան, բայց դեռ գումար չկա։ Իսկ քանի դեռ գումար չկա, բնակիչները փլված տան պատուհաններից շարունակում են հետևել, թե ինչպես է իրենց աչքի առաջ փոխվում ոչ միայն իրենց տունը, այլ նաև իրենց թաղամասը։ Փոփոխությունների մասին ցավով փաստում են հենց հնաբնակ կոնդեցիները։ 69-ամյա Վարդան Պապն իր մանկության կոնդը 5 մատի պես է հիշում։ Հիշելուց էլ աչքերը փայլ են ստանում։ Օրինակ Պրոշյան փողոցը չկար, բոլորը բաղ էին, թուրքեր էին ապրում բաղում։ Կողքով անցնում էին, կետում էին մանկական երկաթուղի լողանալու սիրուններ համար։ Մեր մանկությունը լավ անցել։ Մեզ կանչում էին, ասում էին, մենք ձեզ կտանք, բայց ծառերը չբարձրանանք, մենք ձեզ կտանք կուտեք, ինչ ուզում եք, ցոգոլա, ծիրանա, թութա, ախր սաղ կոնդը եղել է բաղեր ու եղել են սաղ բերքատու ծառեր, ամեն ինչ էլ հնարավորություն է կլա, ինչ միրք ասես, որ հիմա կա շուկայում, ենի կոնդում աճել կա։ Վարդան Պապի ծնողները կոնդում են ապրել, սիրահարվել ու երեխաներ ունեցել։ Ծնողներն արդեն չկան, քույրերն ու եղբայրներն էլ ամուսնացել ու գնացել են։ Վարդան Պապն էլ այդպես էլ ընտանիք չի կազմել։ Հիմա պապական տանը, որ ավելի քան 100 տարվա պատմություն ունի, ապրում է միայնակ։ Մեր տարածքը այսքանն է եղել, ասենք մի 35 քառակուսի մետր է եղել, որովհետև 16 քառակուսու մեջ մենք բնակվել ենք 9 հոգով։ Ես, մամաս, պապաս, 5 աղբեր ենք եղել, 2 քույր ենք եղել։ Սա մեր պապալն է, մենք պահել ենք ստեղ ամեն ինչը, ասենք ամառը մաման սարքել է ամեն ինչը, պահածոմ է էլի, ու պահել ենք ստեղ, պատվալում։ Քնդրեմ, համեցեք։ Թոշակով ապրող Վարդան Պապը տանը բնական գազ չունի, գնում է բալոնով, ջուր էլ չունի, հարևան բնակիչներից է բերում, բայց չի դժգոհում։ Ընկերների հետ կյանքի ժամերը նարդու զառի հետ գլորելուց հետո մնում է իր փոքրիկ սենյակում, հեռուստացույցով ու պատի նկարներով շրջապատված։ Աղջիկներն էլ իմ աղջիկներն են, դե իմս որն է, նկար են, ժուրնալի նկարներ են, էլի սրանք։ Կոնդը քանդելու, տեղափոխվելու մասին Վարդան Պապը լսել անգամ չի ուզում, ինչ էլ լինի, ով էլ գա ու գնա, ինքն իր պապական տունը չի լքելու։ Երևանը ամենա լավ տեղ է կոնդը, ինչքան լավ գողեր կա, ինչքան լավ խուլիգաններ կա, կոնդն է տվել։ 70 տարի է լսում եմ, բայց հենց չեմ քնդա։ Ես մորիցս ծնվել եմ, լսել եմ, կոնդը քանդում եմ, բայց մինչև հիմա էլ կա։ Բայց 9 ամսական էի արդեն, ասին կոնդի փեշերը քանդում ենք, ասի դե քանդում ենք, քանդում ենք, կարող եմ մերն էլ քանդեմ, բայց չքանդեցի, ասի իմ հորտունը չեն թողա քանդեմ, հրապարակ Լենինին կբերեմ իմ մոտը, բայց բանը չեմ թողա քանդեմ կոնդը։ Պապական տունը լքել չի պատրաստում նաև Հովանես Պապը։ Հիմա ապրում է միայնակ կար ժամանակ, սակայն երբ իրենց բակի աշխուժությունը տարածվում էր ամբողջ թաղամասով, 8 երեխա էին, 4 աղջիկ, 4 տղա։ Այդտեղ էլ էր տներ, էր բաղեր, էր էթում էինք, պատերի ճիշտ ունենք, մի բան գողանում էինք, այդտեղ խաղում ենք էլ մեր համար, հենց քանդվավ սաղ մնացին տուպիկ։ Հնաբնակ բոլոր կոնդեցիներն են հիշում, այստեղ ապրում էին քաղաքի լավագույն արհեստավորները, նրանք աչքի էին ընկնում ոչ միայն իրենց վարպետությամբ, այլև թասիբով։ Այստեղ ռիշտ չեն արել, որոյցե մեկը շարժվել, ով ուզել ալնի, հնարավոր չի լե, որտեղ կրվով տղեք են ալել թասիբով, եթե մեր քուչից աղջկեքը անցնեին, անկախ նրանից ում քուրն է, ինչ է, մի հատ հայոյանք, մի հատ բան, դες բան չի եղել, թասիբ են պահել։ Հովանես Պապի համար, սակայն, մանկության կոնդը դեմքը փոխել է, ծանոթ փողոցներում նոր տներ են ավելացել, նոր մարդիկ են եկել, փոփոխությունները նրա սրտով չեն։ Մի քիչ տենց
առաջ են եկել, բանա, պատա, մատա, քանդել են, նոր ութուններ կա, էլի, որով որ բլոգներով շարած արդեն դրանք նոր են, վերջի 10 տարվա մեջ են արել, մնացած սենց խրճիտները, էլի։ Հովանես պապը 50 տարի էլեկտրամոնտաժնիկ է աշխատել։ Հենց նրա ձեռքով են լուսավորվել մայրաքաղաքի բազմաթիվ փողոցներ։ Հիմա միայնակ է ապրում հեռուստացույցի ինտերակցիան։ Եթե առողջությունն էլ ներում է, աշխատում է փայտի հետ, տան ու թաղամասին կարճած, իրեն էլ ոչ մի տեղ չի պատկերացնում։ Իմ մանկությունս դե անց, ես շատ հնարավորություններ եմ ունեցել գնալու, բայց չեմ գնացել։ Մի քանի անգամ եմ ինստուն տվել։ Հենց կոնդի ներսում թաղամասը քանդելու մասին կարծիքները տարբեր են։ Պատմական վայրին ավելի ամուր են կպած հնաբնակները, իսկ երիտասարդները դեմ չեն լինի, որ նոր տուն ստանան ու տեղափոխվեն։ Աշխուժ կյանքով ապրողները նեղվում են թաղամասի անհարմարությունից։ Տրանսպորտը կոնկրետ հենց կոնդում տրանսպորտ չկա, տաքսին էլ ձմռան ընթացքում շատ դժվար է։ Միայն մեկ տաքսի կա, որ դա է բարձրանում, հենց կոնկրետ սերվիս ունենք, որը կոնդ գալիս է, գնում է, բայց կա շատ ցրտի, սառույցի ժամանակ բացարձակ մեքենաների անցանելությունը անհնար է։ 9 տարի առաջ Շենգավիթ վարչական շրջանից կոնդ հարց եկած Սյուզաննան նախ բախվեց կենցաղային դժվարությունների։ Սկզբում ջրի ու գազի խնդիրներն էին, հիմա դրանք գոնե չկան, բայց դժվարանում է թաղամասում մեծացնել երկու երեխաներին, այստեղ նրանց համար զբաղմունք գտնել պարզապես անհնար է։ Այգիներ չունենք, խաղահրապարակներ չունենք, որը շատ ցանկալի էր բոլորիս համար, որ լինի, մոտ տեղ լինի, որ մենք երեկոյան մեր երեխաներին տանենք, խաղացնենք, ինչ որ կես ժամ իրենց առօրյան կազմակերպենք լավ ու ուրախ եւ բերենք, բայց չկա, նման բաներ չունենք։ Չնայած կոնդի դժվարություններին, առաջին օրից մարդկանց ջերմությունը Սյուզանայի աչքից չի վրիպել, ապահովության զգացումը երբեք չի լքում թաղամասում։ Կան բնիկ կոնդեցիներ, որոնք շատ արտակարգ լավ մարդիկ են, եւ ինչ որ ասում են կոնդը, այսպես, այնպես, բան, չգիտեմ, ես որ չեմ տեսել նման բան, ու ինձ շատ լավ հենց առաջին իսկ օրվանից, երբ որ ես հարս եմ եկել կոնդ, ինձ զգացել եմ ինչպես իմ տանը։ Խաչիկը կոնդի լավագույն բարեկամներից է, թաղամասի բնակիչներն էլ իր եկամուտն ապահովողները։ Երեքշաբթի կիրակի։ Խաչիկը ելավ մարզանքի։ 20 տարի չորեքշաբթի կիրակի էստեղ եմ։ Ու ժողովուրդը արդեն գիտեն։ Առնում են, ես էլ մեր ազգին մատակարարում եմ ամենաբարձր կատնամատը։ Տարիները կոնդեցիներին առանձնապես չեն փոխել, վստահ է Խաչիկը։ Ինքն այստեղ բոլորին գիտի։ Գիտի նաև բոլորի խնդիրները, բայց բնակիչները նախընտրում են դրա մասին չխոսել։ Կոնդեցի համարյա քիչ կա։ Սա վարձով մարդիկ են։ Կոնդեցի քիչ կա։ Բայց կոնդը ամենալավ տեղն է, ամենալավ ժողովրդն է։ Լավ։ Ու դու խմող, հաստվող մարդասեր ժողովուրդ։ Թասիբով ու անհարմարություններով ապրող կոնդեցիներն ինչքան էլ ուզեն կամ չուզեն, որ թաղամասը քանդվի, արդեն դրան չեն հավատում։ Իսկ քանի դեռ հարցը մնում է օդից կախված, քաղաքում հենց նրանց աչքի առջև շարունակում են ավելանալ նոր թաղամասերն ու նոր համալիրները։ Ավան 3-ը Երևանի նոր հատվածներից մեկն է, այստեղ ապրում են երիտասարդ լրագրողները, սպորտսմենները, մանկավարժներն ու գիտնականները։ Այն համարվում է Երևանի նոր ձեռքբերումներից մեկը, նոր շրջան հին մայրաքաղաքում։ Ավան 3-ը Երևանում վերջերս վեր խոյացած բնակելի համալիրներից է։ Կառուցվել է մաչելի բնակարան երիտասարդ լրագրողներին, մանկավարժներին, բժիշկներին եւ սպորտսմեններին բնակարանային ապահովության սոցիալական ծրագրով։ Բազմահարկ շենքերում 2014-ից հարևանություն են անում մինչև 35 տարեկան ամուսնացած առնվազն 3 տարվա մասնագիտական աշխատանքային փորձով եւ բնակարանի կարիք ունեցող երիտասարդները։
Համալիրի բակում առաջինը թարմ հացի բույժն է գրավում, ուղորդելով դեպի Թոնրատուն։ Պարզվում է սեփականատերը հենց Համալիրի շահառուներից է, ներկայանալու համար էլ անհրաժեշտ է մի քանի դոպե։ Մարատ Վարդանյանը հոգեբան է, բժիշկ և հաղորդավար։ Դեռ աշխատում էր հեռուստաընկերություններից մեկում, երբ իմացավ ծրագրի մասին։ Դիմեց ու ստացավ բնակարան, հետո արդեն միտք խաղացավ Թոնրատուն բացել։ Գործընկերներին թարմ հացով ապահովելը մեծ պատասխանատվություն է։ Ես որ ստացա բնակարան, գնում գալիս էի, հա, եւ հավանեցի տարածքը, սիրեցի տարածքը, տեղ էի փնտրում ինչեւ այդը։ Ու հենց գտա մեր հարևանին, հարևանը վաճառեց իր հողամասի մի փոքրիկ հատված, ես վերցրեցի ու այստեղ դրեցինք Թոնրատունը։ Այստեղ ամեն ինչ անում ենք պահելով հայկական լավաշի բոլոր ավանդույթները։ Գրեթե ամեն ինչ այդպես է արվում։ Կավից թոնիզն է, վառվում է փայտով, փայտի համը եւ ծխացրած արդեն լավաշ ինքը երկար է պահպանվում, հա, այդ բոլորս էլ գիտենք։ Ուրեմն խմորը անում են մարդիկ, ովքեր ունեն դրական աուրա, դրական էներգիա, եւ այստեղ բոլոր աշխատողները, անպակաս է մեր մոտից երաժշտությունը, էլի հայկական երաժշտություն։ Մենք փորձարկել ենք տարբեր սորտի հակարքի ալյուրներ խառնել, առաջին, երկրորդ, թեփ եւ այլն եւ այլն, եւ հետո վերջապես գտանք մեր ուզած ձևը, քանի որ ես այդ բժիշկ եմ մասնակցությամբ, ուզեցինք այնպեսի մի լավաշ կարողանանք ստանալ, որը առողջարար լինի մարդկանց համար։ Եվ ամենակարևորը, որ յուրաքանչյուր խմորի շաղելու ավարտին արվում է տերունական աղոթքը։ Մարտը ժամանակը զուր չի վատնում, հասցրել է արդեն 4-րդ մասնագիտությունը ձեռք բերել, ծանոթանալով լավաշ ու բոքոն թխելու հմտություններին։ Ավան 3-ի տարածքը օդը, ջուրն ու մարդկանց էլ շատ է հավանել։ Դեռ չի տեղափոխվել, բայց առաջիկա ծրագրերում դա նրա առաջնահերթանելիքներից է։ Նախ օդը, ջուրը շատ տարբերվում է կենտրոնից, որտեղ ապրել եմ եւ հիմա էլ ապրում եմ, եւ նաեւ մարդիկ, ովքեր ապրում են, դե բնականաբար նաեւ շփվում են Թոնրատան հետ, հա, ու ես կարողանում եմ տարբեր մարդկանց հետ, տարբեր շենքերի, տարբեր հարկերի, տարբեր մասնագիտության մարդկանց տեսնել այստեղ։ Շատ լավն են, շատ հետաքրքիր են, զարգացած են, ինտելեկտուալ են, եւ դժվար է, եւ հեշտ է իհարկե իրենց հետ։ Ի տարբերություն Մարատի, լրագրող Լիաննան եւ տնտեսագետ Գորը տեղափոխվել են առաջին իսկ հնարավորության պես։ Բայքեցի ամուսիններն ընտանիք են կազմել 6 տարի առաջ, բայց նրանց ճակատագրերը ավելի վաղ էին խաչվել։ Մենք երկուսս էլ ծնունդով Բայքից ենք, զուգահեռ դպրոցներում ենք սովորել նույն, այսպես ասած, դասարաններում, նրանց հետո եկել ենք ուսանողական տարիներին ավելի մոտիկից շփվել, ավելի ջերմացել են հարաբերությունները եւ դրանից հետո որոշել ենք, որ հաշվարկով էլի, տնտեսագետի հաշվարկով ճիշտ հաշվարկ կայացրեց, լավ ստացվեց մոտը հաշվարկը։ Ամուսնության առաջին տարիներին ստիպված են եղել վարձով ապրել։ Իրենց օրինակով գիտեն, թե երիտասարդ ընտանիքներն ինչ դժվարությունների միջով են անցնում։ Միջին աշխատավարձով հնարավոր է միայն առօրյա ծախսերը հոգալ, եւ բնակարանն այս դեպքում անհասանելի շքեղություն է։ Խնդիրները հատկապես մարզից Երևան տեղափոխված երիտասարդների համար առավել շատ են, նախ որպես հարմարվողականության հետ կապված խնդիրներ են լուծում, դրանից հետո արդեն բնակարանային խնդիրներ լուծելու համար ունեն կանխավճարի հետ կապված խնդիրներ, ունեն նաև կայուն աշխատատեղի հետ կապված խնդիրներ։ Հետո իմացել են ծրագրի մասին, դիմել են ու ստացել բնակարանը։ Այս տարիների ընթացքում երիտասարդները հասցրել են նոր գույն բերել ոչ միայն իրենց տուն, այլ նաև բնակելի համալիր։ Երբեք բաց չեն թողնում նոր ընկերներ ձեռք բերելու և հաճելի միջավայր ապահովելու հնարավորությունը։ Մեր թաղամասը նաև խիստ յուրահատուկ է նրանով, որ այստեղ երբեք երեկոյան ու ժամի կամ ընդհանրապես օրվա ընթացքում աղմուկ չես լսի, անպատե աժիոտաժի չես հանդիպի։ Այստեղ մարդիկ գիտեն, ովքեր են, հարգում են իրար, բոլորը կայացած, կազմակերպված մասնագիտության տեր, մասնագիտությամբ աշխատող մարդիկ են։ Եվ ինչն է շատ հետաքրքիր, որ կարծես թե թաղամասը փոքրինչ կտրված է քաղաքից, տրանսպորտի խնդիրն էլ բարդացնում է շփումը,
բայց երբ որ դու շատ հրատապ բժշկի օգնության կարիք ունես քո հարևանները, բժիշկներն կարող ես անմիջապես զանգտալ եւ դիմել նրանց։ Մանկավարժներ կան շենքում, գիտես, որ երեխայի հետ կապված հարցերին շատ արագ կարձագանք են։ Լրագրողները հասարակության եւ աշխատողների այն զանգվածն են, որոնք շատ արագ, շատ հրատապ, շատ ճկուն արձագանքում են բոլոր խնդիրներին, եւ երբ որ մենք այստեղ ինչ-որ խնդիր բարձրացնում ենք, գիտենք, որ անարձագանք անհետևանք չի մնա, եւ եթե անգամ ուշ, բայց ամեն դեպքում արձագանքը կլինի։ Այս փոքր տարածքը միավորել է ոչ միայն լավ մարդկանց, այլ նաեւ լավ մասնագետների, ինչի կարիքը բոլորն ունեն։ Անհրաժեշտ պահին կարող են օգնության հասնել թե բժիշկները, թե մանկավարժները, թե մարզիկները։ Ավան 3-ի հպարտությունը համախմբված կիրթ ու երիտասարդ ընտանիքներն են։ Այդ համախմբվածությանը լավ ծանոթ է լրագրող Ավան 3-ի ծարավախփյուր համատիրության նախագահ Էմիլ Սարգսյանը։ Գրեթե բոլորի հետ հասցրել է ծանոթանալ։ Կարևորում է փաստը, որ երիտասարդ ընտանիքներն այստեղ առանձին են եւ փորձում են ինքնուրույն կայանալ։ Ես բնակվում եի ծնողներիս հետ, նույնիսկ այդ ժամանակ փոքրիկ քույրիկս էլ էր մեզ հետ ապրում, եւ մենք երեք սենյակոնոց բնակարանում բնակվում էինք, որ 4 հոգի իմ ընտանիքն է, 3 հոգի էլ ծնողներս եւ քույրիկս, այսինքն 7 հոգի 3 սենյականից բնակարան։ Բնակիչները դեռ չէին էլ տեղափոխվել, երբ Facebook սոցցանցում սկսեցին քննարկել համատիրություն ունենալու հարցը։ Քննարկումները շուտով ավելի գործնական բնույթ ստացան։ Երբ մոտենում էր բնակարանների հանձման այդ գործընթացը, մենք Facebook-յան խումբ ունենք, որը որ դեռ շինարարությունը չսկսած ստեղծել ենք, եւ շատ ակտիվ խումբ էր։ Մարդիկ բոլոր իրենց պրոբլեմները գրելով հարցեր էին բարձրաձայնում եւ քննարկում է տեղ ունենում, որի միջոցով շատ բազում հարցեր են լուծել։ Facebook-յան խմբում բնակիչներից Վարդանը Մելիքյան բարձրացրեց այդ հարցը։ Ավան 3-ի պահանջկոտ բնակչությունը ուզում է իմանալ, ինչի համար է վճարում։ Վճարումները կարծես թե արդարացված են։ Նորաստեղծ համատիրությունը կարողանում է 80-ից 85% գումար հավաքել, ապահովել ու բարելավել բնակիչների հիմնական կարիքները։ Սկզբից այդքան էլ համախմբված չենք, բայց ժամանակը ցույց տվեց, որ կամաց-կամաց սկսում ենք համախմբել։ Հարցի շուրջ, օրինակ, մենք անցած տարվա աշնանը կազմակերպեցինք ծառատու։ Իհարկե ցանկություն կար, որ ավելի շատ մարդ մասնակցեր, բայց երկու փուլով անցկացրեցինք եւ ընդհանուր առմամբ մի 30-ից 40 բնակիչ մասնակցեց ծառատուն։ Նորաստեղծ Ավան 3-ում գիտեն, խնդիրները պետք է միասնաբար քննարկել միասնական լուծման հանգելու համար։ Այստեղ բոլորն էլ նորեկ են, հետևաբար ավանդույթները հենց իրենք պետք է ձևավորեն։ Շատ են ուզում, որ ժամանակի ընթացքում իրենց բնակելի համալիրի անունն էլ հրաշալի ու ինքնատիպ ավանդույթներով գրվի Երևանի պատմության էջերում։ Այսպիսին էր Երևանի ամենահին և ամենաերիտասարդ թաղամասերը։ Մենք ներկայացեցինք դրանց պատմությունը, բնակիչներին և ավանդույթները։ Միացեք մեզ յուրաքանչյուր շաբաթ իմանալու համար, թե ինչպես ենք բացահայտելու Հայաստանն ու մեր հայրենակիցներին։